վերադարձավ պահանջի սենյակից, հրապարակում է թիվ ՀԿԴ 0064 0123 քրեական գործով վերդիկտ է, վերդիկտ 11 մարտի 2026 թվական Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարանի նախագահությամբ Գրիգորյանի, քարտուղարությամբ Մուրադյանի, Սուվարյանի մասնակցությամբ հանրային մեղադրող Աղաջանյանի, պաշտպաններ Սարգսյանի, Խաչատրյանի, Սուքիասյանի, մեղադրյալներ Ծառուկյանի, Առուստամյանի, դառնված դատական նիստում քննության առնելով քրեական գործ մեղադրանքի Գագիկ Գոլյայի Ծառուկյանի 2003 թվականի ապրիլ 18-ին ընդունված Հայ քրեական օրենսգրքի, այսուհետ Հայ քրեական օրենսգիրք 154.2 հոդվածի երկրորդ մասով և Սեդրակ Գարիկ Առուստամյանի Հայ քրեական օրենսգրքի 154.2 հոդվածի երկրորդ մասով դատարանը որոշեց ճանաչել և հռչակել մեղադրյալ Գագիկ Գոլյայի Ծառուկյանի անմեղությունը Հայ քրեական օրենսգրքի 154.2 հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցանքի մեջ, մեղադրյալ Սեդրակ Գարիկի Առուստամյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 154.2 հոդվածի երկրորդ մասով նախատեսված արարքի կատարման մեջ։ Դատավոր Գրիգորյան։ Դատարանը անցնում է լրացուցիչ դատալսումների, լրացուցիչ դատալսումների առաջին դատական նիստը նշանակվում է 2026 թվականի մարտի 23-ին ժամը 16:00։ Կողմերին պարզաբանեմ, որ դուք իրավունք ունեք դատարան ներկայացնելու միջնորդություններ Հայ քրեական դատավարության օրենսգրքի 345 հոդվածի առաջին մասով նախատեսված հարցերի լուծման համար։ Դատական նիստը հայտարարում եմ 23 ժամ 16։ Այո։